դուք վերապոխվելու որոշումը մի անգամ չի եղել, այսինքն այնպես չի եղել, որ ասենք մի օր նստենք, որոշենք, որ գնում ենք ու գանք գյուղ, իրականում դա երկար տարիների խմորման արդյունք է եղել, ու դեռ պատանի տարիքից ես որոշել էի, որ պետք է հետ գամ գյուղ, իմ կարողություններ ներդնեմ գյուղի զարգացման գործում, որովհետև հասկանում եմ այստեղի խնդիրները, որովհետև ես ինքս մանկության տարիներին այդ խնդիրների միջով եղացել, ուզում էի, որ իմ ներդրումը ունենամ այդ խնդիրների լուծման գործում, բայց ես թերի հետ միասին ենք որոշել, այսինքն ես չեմ որոշել, որ գանք, մեր ընկերության ամբողջ շրջանում ենք միասին քննարկել ենք այդ հարցը, թե ոնց պետք է լինի, ոնց ենք պատկերացնում, ես ավելի հեշտ էի պատկերացնում, ես թերն ավելի դժվար էր պատկերացնում, կամ ես ավելի շատ էի ուզում, ես թերն ավելի քիչ էր ուզում, հետո երբ որ ամուսնացանք, հարսանիքից մի ամիս անց, քանի որ ես ավանսանն էի վերջացրել, մագիստրատուրան արդեն, աշխատանքից դուրս է եկել, ստերը բակալավրն էր ավարտել, ոչ մեկ սետպային, ոչ մի աշխատանք զբաղվածություն չունենք ու մենք ընտրության առաջ ենք, կամ ինչ-որ բիզնես դնենք Երևանում, կամ աշխատանքի ընդունվենք, ու ես հասկացա, որ լավագույն պահնա, կամ միասին հասկացանք, որ լավագույն պահնա, ու որոշեցինք, որ գնանք գյուղ, ու եկանք գյուղ։ Ուրեմն մեր ընկերության ընթացքում մեր միակ վեճը եղել է գյուղի թեման, Գարիկի երազանքներ գյուղ տեղափոխվելը։ Մեր միակ վեճը եղել է, որ ինքը տենց ուզում է ինքը երազել ամբողջ կյանքը, որ տեղափոխվելու է գյուղ, ու ես գյուղում չեմ պատկերացնում իմ կյանքը, որովհետև ես 21 տարի ապրել եմ Երևանում, ծնվել մեծացել եմ, մի գյուղ գնալը մի կամ երկու օր ա եղել, ես գյուղի կյանքին ընդհանրապես ծանոթ չէի ու բացարձակ չէի պատկերացնում, թե ոնց կարելի է գյուղում անցնի կյանքը։ Ես մինչև 12 տարեկան եմ որոշում ապրել, մեծ դժվարությունների չեմ բախվել, իրական դժվարություններին բախվել են ծնողներս, ու ես այդ ամեն ինչը տեսել եմ փոքրից ուղակի, բայց ինձ համար այդ եղել է երջանիկ մանկություն, այսինքն հիմա կարող է հետ նայենք որոշակի կամ որոշակի շատ բաներ պակաս են եղել, այն ինչ որ ունեն հիմիկվա երեխաները կամ հենց իմ երեխան, բայց դա ինձ համար եղել է շատ լավ մանկություն։ Մոտիվացիան ինչ-որ բան փոխելն ա եղել, հիմնական մոտիվացիան գյուղ գալու ինչ-որ բան փոխելն ա եղել, որովհետև այդ չփոխելը պատճառ ա դառնում, որ ստեղի դատարկ, այդ ինձ ցավ ա պատճառում, այսինքն երբ որ այսօր հիմա ես նայում եմ գյուղի դասարանը, քանի հոգի ենք եղել ու հիմա քանի հոգին եմ մնացել ստեղ, իմ ընկերն ես քանի հոգի ենք ստեղ, բայց դրանով ցավ եմ ապրում, ես ուզում եմ փոխեմ, որպեսզի իրենք չգնան, կամ էլ որպեսզի ես էլ կարողանամ ստեղ ապրել, որպեսզի իմ երեխան հետո ուզենա ստեղ ապրել, այդ դրաման է։ Ես զբոսաշրջության ոլորտը դիտարկել եմ այն ոլորտներից մեկը, որը կարա որոշակիորեն այդ խնդիրներին լուծում։ Ինչ եմ ասում, տեսեք, եթե գյուղում դու ուզում ես կարիերա անես, չես կարա անես, որովհետև աճելու տեղ չունես, էլ այսինքն ցանկացած ոլորտում աճելու հնարավորություն չունես, աշխատատեղեր չկա, եթե անգամ կա ինչ-որ սահմանափակ տեղերա ու աճելու համար պետք է գնաս, ու չասեմ քաղաքն է, հենց Երևան, Հայաստանում հիմա այդպես է, որ ամեն ինչ կենտրոնացած է Երևանում, դրա համար գյուղում եթե ուզում ես առաջ գնաս, այսպես ասած, հաջողվես, դու պետք է քո գործ ունենաս կամ քո բիզնես ունենաս։ Այս պահին հյուրատանը միայն այս սենյակն է տրամադրում հյուրերին, 4 հոգու համար է նախատեսված, տրամադրում են գիշերակացով եւ նախաճաշով, ինչպես նաեւ գաստրոբակում ունենք մենյու, եթե հյուրերը ցանկանում են, տրամադրում ենք նաեւ ճաշ ու ընթրիկ։ Սենյակում որևէ փոփոխություն չեն կարել, հին ձևով ինչպես որ կան, այնպես տրամադրում են, մինչև որ կկարողանանք նոր սենյակներ կառուցել հյուրերի համար։ Գիշերակացի հարցը ամենալուրջ հարցերից է մեր հյուրատանը, որ պետք է առաջնահերթ լուծենք այդ հարցը, ընդհանուր շրջանում շատ լուրջ հարց է։ Բայց քանի որ գյուղում շուկան շատ սահմանափակ է, քո բիզնեսը պետք է լինի արտահանող բիզնես, եթե դու ուզում ես մեծ հաջողությունների հասնես, միանշանակ պետք է արտահանող բիզնես ունենաս։ Զբոսաշրջությունը այն ոլորտն է, որ արտահանող է համարվում, այսինքն ես տեղական շուկայով չեմ սահմանափակվում, կամ իմ սպառողը տեղացին չի, որ մեծամասամբ վճարունակ չի, հետո այդ արտահանող բիզնեսներից ինչի որոշեցինք դրանք զբոսաշրջությունը, որովհետև զբոսաշրջության մուլտիպլիկատիվ էֆեկտը, բազմապատիկ էֆեկտը շատ շատ, այսինքն ինք ազդում է գրեթե բոլոր ոլորտների վրա։ Սենյակը առանձին սանհանգույց չունի, կոնկրետես սենյակը, բայց տանը ունենք երկու սանհանգույց, որ հյուրերի հետ միասին օգտագործում ենք,
Այսինքն այս ինչ-որ իդեալական պայմաններ չեն, բայց մեր հյուրերը շենց հատուկ մարդիկ են լինում, ովքեր գնահատում են այն ամեն ինչը, ինչպես գյուղական туриզմը, այն ջանքերը, որ մենք այս փորձում ենք կապել, որպեսզի կարողանանք այստեղ туриզմը զարգացնել։ Հյուրերի մեծ մասը նաև մեր պատմությունը իմանալով է գալիս, մեր պատմությունը լսելով, որ Երևանից տեղափոխվել են, այնպես հետաքրքրում է իրանց ու գալիս են շփվելու։ Մեզ համար այնպես ավելի շատ կարևոր է, որ հյուրերին էմոցիայով ապահովելը, թեև մեր հյուրատան պայմանները իդեալական չեն, բայց մեր հյուրերը միշտ այնքան գոհ են գնում, միշտ խոսում են մեր մասին, որ այնպես մեր հյուրատան մասին, որ շատ գոհ են եղեբան, մենք դրանց շատ ուրախանում ենք, քանի որ այնպես հասկանում ենք, որ առաջնայինը այդ պայմանների հարցը չէր, այն ոնց որ այն էմոցիաները, այն շփումը, որ եղել է մեր միջև։ Իսկ սկզբանե այն ինչ որ տեսնում ենք, կամ մեր առաջին նպատակին մենք հասել ենք, իսկ մեր առաջին նպատակն էր այն Հայաստանը տես բանկա, չէ՞, ասում եմ, մեկը մոյկա բացում, բոլորը բացում են։ Մենք էլ սկզբունքով ենք, ասում ենք, մենք մի բան անենք, թող բոլորը անեն։ Ու կարող եմ ասել, որ օրինակը վարակիչ ա եղել, այսինքն մեր հյուրատունը եղել է տարածաշրջանում առաջին հյուրատունը, այն ժամանակում ասում ենք, չէր ոչ մեկ պատրաստ չէր կամ չէր ուզում այդ ուղությամբ մտածի, ասում են, ով պետք է գա ստեղ։ Ու քանի որ մենք բացեցինք հյուրատուն, կարող եմ ասել հիմա մի քանի հյուրատներ կան արդեն ու գնալով շատանալու են միանշանակ։ Այսինքն այն ինչ որ մենք ի սկզբանե տեսել ենք, որ տարածաշրջանում զբոսաշրջությունը սկսի ակտիվանալ, մենք այդ նպատակին հասել ենք։ Հիմա արդեն ոչ թե խնդիր ունենք տարածաշրջանում զբոսաշրջությունը զարգացնելու, այլ որակյալ ապրանքներ ստեղծելու։ Այսինքն հյուրատան, օրինակ մենք սկսել ենք հյուրատան վրա առանց որևէ ներդրում անել, ու մեր տունը ոնց կար, այդ տանը սկսել ենք ուղղակի հյուրեր ընդունել, բայց ժամանակի ընթացքում հասկացանք, որ դա արդեն բավարար չի, կարիք կա, որպեսզի սենյակներ ունենան իրենց առանձին սանհանգույցները։ Հիմա եթե նայենք ավելի մասնավոր, նո առաջիկա գոնե տարիների համար ավելի շատ մտածում ենք մեր ծառայություններն ավելի լավը դարձնել, արդեն ունենք գաստրոբակը, ունենք նոմեդի քիչն վայ զովակ ծառայությունը, որ իրանց ենթադրում է սարում ճաշ ու շատ բարձր կարգի զբոսաշրջային փորձառություն է։ Առաջիկա 1-2 տարիներին պետք է մաքսիմում ջանք թափենք, որպեսզի հյուրատունը մեր պատկերացրած վիճակին հասցնենք, իսկ մեր պատկերացրածը 7 սենյակն է այս տան մասով, հենց մեր հյուրատանը 7 սենյակ հյուրերի համար նախատեսված, ու այդպես, իսկ մնացածը արդեն ես կարծում եմ, որ ինքը իր հունով գնալու է, ուղղակի պետք է հետևենք, որպեսզի որակը չտուժի։
կրթության մեջ ընդգրկելու համար, նաև մեծահասակների միջի, չէ՞։ Ճշտեցի, որ մեծահասակների համար, մեծահասակները այստեղից ճաշանելով տանում են, բայց մենք ամսվա մեջ մեկ օր իրենց համար հետաքրքիր օր ենք կազմակերպում, նշում ենք այդ ամսվածանոթները, փորձում ենք փաղերի միջոցով մեծահասակների հետ ուրախացնելու։ Ես գցում եմ։ Ոյ։ Այդտեղ մի քիչ այդ կանաչի մեջ։ Ինչ կանաչ։ Այն ծառերի մեջ։ Որ կանաչի։ Հիմի ջուրն էլա կանաչ։ Այն անտարի։ Այդքան հեռու չեմ կարա։ Որտե՞ղ շատ հեռու ես, գանք այդքան քարե։ Ո՞նց կարա։ Կանաչը։ Այս ծմեր մենք 3 ամիս ջուր չունեցանք, դա իմ համար շոկային էր։ Ու ամենաշոկային էներ, որ թե ոնց է ժողովուրդը հարմարվում այդ ամեն ինչին, որովհետև շատ քիչ էին բողոքողները, կարող է իրանք իրանց մեջ տենց նեղվում էին, բայց շատ քչերն էին բարձրաձայնում ու տենց հարմարված ապրում էին, դա իմ համար ավելի ցավոտա, քան որ ջուր չլինելու փաստը այդքան ցավոտ չի, ինչքան որ ժողովրդի հարմարված ապրելը, այնքան այդ դժվարությունները անընդհատ եղել, որ մարդիկ սովորել են դժվարությունների հետ ապրել։ Մեր տենց այստեղ լինելու ցանկություններից մեկն է, ինչ որ տենց կարծատիպեր կոտրելը, ինչ որ ցույց տալ մարդկանց, որ եթե գյուղում ես ապրում, պարտադիր չի տենց ինչ որ շատ վատ կյանքով ապրես, շատ դժվար ապրես, չգիտեմ, ջուր չունենաս, հոսանք նորմալ չունենաս, չգիտեմ, շատ վատ տան ապրես, տենց բաները մենք փորձում ենք տենց մեր հարմար միջավայրը ստեղծել, որ հաճույք ստանանք մեր կյանքից։ Ես զգում եմ, որ ինչքան որ մենք կարողանում ենք այդպես կենցաղային խնդիրներ լուծել, ես իմ կյանքի որակի վրա հստակ փոփոխություն եմ զգում։ Ու վստահ եմ, յուղում էլ շատերը, որ այդ հարցերը իրենց կյանքում լուծեն, լիքը հեշտանալու է իրենց կյանքը։ Ինձ արհեստական դժվարություններ են էլի ստեղծում ժողովրդի համար, որ որոշ բաներ հենց մարդը պետք է անի ինքը իր կյանքը հարմար դարձնելու համար, որոշ բաներ այնքան գլոբալ խնդիրներ են, որ ամբողջ գյուղի հարցը, ամբողջ շրջանի հարցը, որ պետք է մի քիչ բարձր մակարդակից ավելի լուծվի խնդիրները։ Երեխայի ծնվելուն զուգահեռ, քանի մեծանում է, խնդիրները ավելի այնպես ուրիշ են դառնում ինձ համար, այնպես դժվարությունները, մտածմունքները։ Շրջանում օրինակ չկա այն բոլոր խմբակները կամ տեսակները խմբակների, որ ես օրինակ կցանկանայի արեգին տալ։ Իրեմ կրթության մակարդակը բան, իհարկե կարծում եմ դա երեխայից էլ է կախված, մեր իր հետ աշխատելուց էլ է կախված, ոնց կապրենք կտեսնենք, բայց այս պահին մտածմունք է իմ համար, թե ինչի օրինակ չեմ կարող ես օրինակ երեխայից լողի տալ, ինչի չկա այդ պայմանները էլի մարզում շրջանում։ Այդպես տենց ամեն տարիքի, ամեն մեր ապրածի համար դժվարությունները տարբեր են լինում, բայց տենց փորձում ենք մեզ համար տենց մեր կյանքը հետաքրքիր դարձնել, ինչ որ ձևով լուծել այդ դժվարությունները։ Արդեն 5 տարի է գյուղում ենք, սեպտեմբերին կլրանա 5 տարին, մեր ամուսնությունից 1 ամիս անց ենք տեղափոխվել գյուղ, սեպտեմբերի 3-ին, ես լավ հիշում ենք այդ օրը, որ տեղափոխվում ենք, բոլորը ասում էին, հեսա մի 15 օրից հետ են վերադառնալու, ամենաշատը չեն ձգի երկար, բայց եկանք ու որոշեցինք մնալ։ Հիմա էլ անգամ եթե հիասթափություններ լինում են, այնքան բան են կարել գյուղում, ես մեր գործի մեջ, տուրիզմի մեջ, որ չենք ցանկանա կիսատ թողել էլ այդ ամեն ինչը, տենց դրա համար փորձում ենք հաղթահարել ամեն դժվարություն ու հիասթափությունները մի կողմ դնելով առաջ շարժվել։ Տենց մտածում ենք, որ գործը պետք է կիսատ չթողնենք։ Երբ որ մենք եկանք ստեղ, ոչ մեկս աշխատանք չուներ, այսինքն ճիշտ է, մեկ-մեկ հյուրեր ընդունում էինք, բայց այդ բավարար չէր էլի, այսպես ասած, ու այդ ամենասկզբից երևի ամենամեծ խնդիրը ֆինանսների խնդիրն է եղել, ընդհանրապես այդ կենցաղային դժվարությունները, քանի որ մենք եկել ենք աշնանը, սեպտեմբերի 3-ին ենք տեղափոխվել, դիմասն էլ ձմեռ էր, դա ավելի էր դժվարացնում, բայց պարզ ասում, կարողացանք հաղթահարել այդ առաջին տարին ու արդեն
19 թվականի մարտից ես աշխատանքի ընդունվեցի, չնայած միջև էլ էստեղ արդեն աշխատանքեր ընդունվել մշակույթի տանը, տենց շատ փուճուրիկ բիզնես ենք այդ ժամանակ դրել, PlayStation-ն էինք դրել, ինչ-որ տենց շատ քիչ փող ենք աշխատում, դժվար էր, բայց հիմա ոչ հետ եմ նայում, ոնց որ շատ բան չի փոխվել էլի։ Հացի փրի ծրագիրը արել ենք Պարենի համաշխարհային ծրագրի հետ, ինչով է հետաքրքիր, այս ծրագրի մեր պարտավորությունն է, որ մենք պետք է ամբողջահատիկ ալյուրով հաստխենք ու մատակարարենք դպրոցներին, քանի որ դա մեզ շատ հոգեհարազատ է, այսինքն ծրագիրը կարելի ասել դեռ շարունակվում է, որովհետև հիմա մենք համագործակցում ենք մի քանի գյուղի դպրոցների հետ, այդ դպրոցներին ամբողջահատիկ հաց ենք մատակարարում, ամբողջահատիկ ալյուրից տխված հաց ենք մատակարարում, նաև գյուղի խանութներին ենք տալիս, իհարկե ես ցավ եմ ապրում, որ չգնահատված այդ հացը, որովհետև այն ինչ որ մենք այստեղ վաճառում ենք սովորական հացի գնով, չգիտեմ Երևանում կամ ուրիշ Հայաստանից դուրս մի քանի անգամ ավելի թանկ արժի, նույնիսկ Երևանում մի քանի անգամ թանկ արժի, իսկ այստեղ շատ քիչ է վաճառվում, մարդիկ դեռ դրա կարևորությունը չեն հասկանում, բայց հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում կհասկանան, թե ինչ է նշանակում ամբողջահատիկ ալյուրով հաց։ Նաև կարելի ասել, մեր այդ ծրագրի մեր պարտավորությունն ու առաքելությունից մեկը հենց այդ է, որ մարդկանց սովորացնենք այդ առողջ հացից ուտել, այսպես ասած։ Ինչի ընդհանրապես մենք որոշեցինք, որ նաև պետք է հացի արտադրություն անենք, տեսեք, ամեն դեպքում պետք է հաշվի առնենք, որ մեր տարածաշրջանը սահմանամերձ տարածաշրջան է, ու եթե որևէ կրակոս կամ պատերազմի մասին լուր ամբողջ Հայաստանի զբոսաշրջության ոլորտի վրա ազդում է, մեր տարածաշրջանում դա կրիտիկական ազդեցություն է ունենում, այսինքն եթե պատերազմ կա կամ կրակոս կա, բնականաբար այստեղ ոչ մի տուրիստ չի գալու, ու դրա համար, երբ որ ես մարդկանց խորհուրդ եմ տալիս զբաղվել զբոսաշրջությամբ, երբեք չեմ ասում, գիտեք, դուք թողեք ձեր գյուղատնտեսությունը, թողեք ձեր անասունները, սկսեք զբաղվել զբոսաշրջությամբ, չէ։ Ավելի շատ ոչ թե Երևանն եմ կարոտում, այլ հարազատների հետ, ընկերների հետ շփումը, կապը, որ մի անգամից ամեն ինչ կտրվեց, մի քիչ էլ էր դժվարություն իմ համար, բայց արդեն սովորել եմ, այս ու ամբողջ կյանքը պատկերացնում եմ, էլի, արդեն այստեղ։ Դե հերիքա, թաքի, որ կարողանանք տանենք, թաքի, տանենք, գնացի։ Էրդի ես էր են տորում էլի։ Դու ես տեղ, դե էդ մյուս պոչից բրնի դու էլ, այս պոչից բրնի դու էլ, երկու ատրը չունենք, այն։ Արի գնանք ելակները ջրենք, արի գնանք ելակները ջրենք, պետք է ստեղ կանգնենք, զգուշ չտրորես ոչ մի բան։ Ահա, դե բռնի, բռնի ջրում է։ Դե արի ես կոմ, արի ես կոմ, որ ցեղ չունես։ Արի, արի, ցեղ ես լինել, ես արի։ Սա, ելեցին գելակները, այս։ Բանդաղ չեմ տրել։ Այդ էլ կջրենք։ Թուպը չքաշես։ Հմ։ Նենց հարա մենա գելակը պոտես, թուպը չպոտես։ Հմ, հետ արդե։ Չի պոտնի։ Գամ օգնեմ։ Սպասիս։ Հմ, դե բեր տանենք լվակ։ Միա տել կա գարի։ Հա, ուտա։ Սպասիս, տեղել կա, այս այս էլ պոկյամ տանք ես։ Արա, չէ, չէ, պտի լվանք նոր, էտի չի կարելի առանց լվալու ուտել։ Կարելի։ Չի կարելի, վերցրու ես։ Վերցրու, տեսա լվալույը, այս էլ վերցրու են էլ, տանենք երկուսն էլ լվանք։ Այդ էն մեկ ընգավ։ Էն մեկ ընգավ։ Ուրեմն, գաստրոբակը ընդհանրապես ուտելու տեղ գյուղում չկար, ու դրա համար մենք որոշեցինք
որ որպես կարևոր ենթակառուցված պետք է ունենանք աստրոբակ, այսպես ասած, ու 2021 թվականին ենք սարքել, հիմնական մեր գործընկերը եղել է կանաչ արահետը, հիմա մենք այստեղ կարողանում ենք միջև 30 հոգի ընդունել, ես սփռոցներ դնեմ, դու ամանը թե հակառակ, ավելով է սամաններ դնեմ, ու պատմեմ. Գաստրովակի շինարարության աշխատանքների մեծ մասը կարելի ասել մենք ենք արել, այլ ճիշտ ես ընկերոջս հետ անգամ այս սեղանները վերջերին ենք հասցրել, որ պատրաստենք, բայց ես էլ ես ու մյուս ընկերս ենք սարքել, այնպես որ կարելի ասել ամեն ինչ տենց դետալ մեր ձեռքով արել, պատրաստել ենք, ու գյուղում էլ այդպես ասած շատ հյուրատներ չկան, այսպես որ հոսք լինի, դրանով պայմանված դեռ քիչ է, բայց այն որ հույս կա, ոչ թե հույս կա, մենք պլանավորում ենք, որ այդ հոսքը մեծանալու է, նաև մեր հյուրատան հոսքն է մեծանալու, ու դրան զուգահեռ շատ ակտիվ աշխատելու է գաստրոբակը։ Մեր մենյուում թե սովորական հայկական կերակրատեսակներ կան, նաև ունենք տեղական ավանդական կերակրատեսակներ, որ բնորոշ են մեր տարածաշրջանին, ու նաև մաստեր կլասների հնարավորություն ենք վարպետաց դասերի, մեր հյուրերը կարող են այստեղ պատրաստել, այսպես ասած, ու սովորել պատրաստել։ Այստեղ մեր գյուղին ամենաբնորոշը Խանգյանն է, որ պատրաստում է չորաթանով, ունենք նաև կոնչոլ, փողինձով քաշի, կորկոտ, ինչ կար, հա, պնրաճիլը, որ պանիրով ու ձվով ուտելիք է, արդեն մոռացա, հա, բայց մենյում կա տենց, բոլորը նշված է, ու կարծում եմ, որ հետաքրքիր համեր են, հետաքրքիր նաև փորձառություն է, օրինակ Խանգյալի պատրաստման ընթացքը շատ հետաքրքիր է, ու որպես մաստեր կլաս ինքը նաև հաճելի ժամանց ապահովում, այսպես ասած, այդ չորաթանը պետք է հարես ջրի մեջ, այդ խմորը պետք է նախապատրաստես, չգիտեմ փեչի վրա մի քիչ լավաշի պես սարքես, մի խոսքով կասում եմ, որ հետաքրքիր է ու նաև համեմատական որոշման մեջ, նու ինչ որ առումով գուցե իմ ընտանիքն է դժուժել, որ իմ հետ չարչարվում է, որովհետև ինձ համար համենայն դեպս ես չեմ համարում, որ ես անձնազողություն եմ արել, ես իրոք ավելի շատ իմ կողքի մարդկանց եմ դրանով նեղություն տվել, քան ինքս ինձ, որովհետև ինձ համար կոմֆորտ է այս դեպքում այս միջավայրը, չնայած իրոք դժվարություններին ու բարդություններին չեմ ուզում էլ իդեալականացնեմ այդ ամեն ինչը, որ հա այստեղ ամեն ինչ վերջնա, որովհետև թե իրադրական, թե բացական կողմեր ունի, ինչ վերաբերվում է ես արդյոք իմ երեխայի ապագան եմ զոհում դրանով կամ չգիտեմ վնասում, ես կարծում եմ, որ լրիվ հակառակն է, գուցե որոշակի առումով կրթության հավասար հնարավորություն չունենա ինչ որ օրինակ Երևանում ապրող երեխաները, բայց ես վստահ եմ, որ այն ինչ որ ինքը ստանում աստեղ բնության մեջ կոմպենսացնելու է, հետո ամեն դեպքում հիմնական կրթությունը կարծում եմ, որ դպրոց շատ կարևոր է, բայց նաև ընտանիքից է շատ բան կախված, մենք փորձում ենք մաքսիմում այդ բացը լրացնել, այսինքն ինչ որ մեր երեխան այն ինչից որ պետք է զրկված լինի այստեղ, ինչ որ չկա, մենք փորձում ենք դա լրացնել, ես հասկանում եմ, որ հիմա գիտեք ամբողջ խնդիրը որն է, որ մենք դա կարողանում ենք լրացնել, իքը ընտանիքներ կա, որ համ այդ հնարավորությունը չունեն, համ չեն կարող լրացնել, այ մենք դրա մասին պետք է մտածենք, թե ոնց անենք, որ այդ հնարավորությունը բոլորի համար հավասար լինի, ամեն դեպքում իմ երեխան ես կարծում եմ, որ չի դժուն դրանից, ընդհակառակը շատ լավ մանկություն է ունենում, ու ես օրինակ երբեք իրան չեմ ստիպի, որ ինքը նույն որոշումը կայացնի, ինչ որ ես եմ կայացրել, ինքը պետք է հնարավորություն ունենա ընտրելու ազատ, թե որտեղ է ուզում ապրի կամ ոնց է ուզում իր կյանքը շարունակի, բայց ես ուզում եմ, որ ինքը ռեալ պատկերացնի բոլոր հնարավորությունները, ուզում եմ, որ նաև իր մեջ պատասխանատվություն կրող մեկը մեծանա, այսպես ասած, ու ինքը որ մեծանա ոչ թե մեղադրի մեզ, որ չգիտեմ բերել ենք իրան գյուղ, այլ հասկանա, որ մենք պատասխանատվությունից ելնելով ենք դա։